Հայկ Սարգսյանի շրջանառության մեջ դրված օրինական գիծը դեռ պետք է երկար ճանապարհ անցնի, ընդհուպ մինչև հանձնաժողով, քննարկումներ, իսկ դուք տեսնում եք, որ քննարկումներում որևէ բացառիկ չի մնալու։ Դուք այդ գաղափարը ինչպես եք նման գաղափարի ինչպես։ Ես ասեմ, որ շրջանառության մեջ դրված է մեկ այլ գաղափար, որի համահեղինակ եմ նաև ես, Մխիթար Հարաբեյանի, իմ եւ Արման Բաբաջանի կողմից շրջանառության մեջ դրված, որտեղ մենք առաջարկում ենք բավականին խստաստրած իրավակարգավորումներ 27 տարին լրացած եւ ծառայություն չանցած մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների համար եւ առաջարկել ենք այնպիսի մեխանիզմներ, որոնք մեր պատկերացմամբ լուծելու են նաեւ շատ համակարգային խնդիրներ, ինչպիսին է առաջնագծի լուրջ փոփոխությունները, որոնք կբերեն որակական փոփոխություններ։ Առաջարկում չկա, որ այդպես շատ-շատները կվճարեն 10 միլիոն դրամ, չեն գնաց առաջան եւ խոսքը վերաբերվում է մեր նախագծին։ Ես չեմ քննարկում Հայկ Սարգսյանի նախագիծը, որը դեռ դրված է, իհարկե չեմ տա, որովհետեւ նախագիծը պատգամավորը ինչ որ ուսումնասիրություններ արել, որտեղ կան շատ հետաքրքիր էլեմենտներ, բայց դա չի նշանակում, որ այդ էլեմենտները ամբողջական են եւ պետք է դեր մտնեն արդեն որպես օրենք, բայց այդտեղ կան բավականին հետաքրքիր առաջարկներ, որը կարող են ներառվեն մեկ այլ օրենքի մեջ, գուցե, բայց դա քննարկումների արդյունքում կարող է։ Ինչ է դրական առաջարկը։ Ես առայժմ չեմ քննարկում նոր շրջանառության մեջ դրված օրենքը։ Օրենքը, երբ որ կգա քննարկման, դուք այստեղ էլ կմասնակցեք, կլսեք, նաեւ կտեսնեք ավելի բովանդակալից քննարկումներ։